Ամենասպասված առաջարկներն ու վստահելի կառուցապատողները կրկին մեկ հարկի տակ են։ Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում արդեն 6-րդ անգամ իր դռները բացեց Տուն Էքսպոն, որը անշարժ գույքի շուկայի ամենասպասված իրադարձությունն է։ Տուն Էքսպոյի ֆորմատը, որը մեր քաղաքացիների համար հատուկ պայմաններով բնակարան ձեռք բերելու տրամաբանության վրա է հիմնված, անփոփոխ է։ Այս տարի եւս մեր քաղաքացիները կարողանալու են կատարել իրենց բնակարանի ձեռքբերումը կամ գուցե իրենց արդեն երկրորդ, երրորդ գույքի ձեռքբերումը, ներդրումային գույքի ձեռքբերումը էական զեղչով ու խնայողությամբ։ Մինչև ցուցահանդեսի մեկնարկը գրանցումների հայտերը գերազանցել են 23 հազարը, ընդ որում աշխարհի 27 երկրից, իսկ անշարժ և ներդրումային գույքի առաջարկների ներկայացվածությամբ, բացի Հայաստանի Հանրապետությունը, կան ևս այլ 11 երկրներ։ Big Projects ընկերության համահիմնադիրը հետաքրքրական է համարում աշխարհագրության ընդլայնումն ու երկրների նման մասնակցությունը։ Մենք չենք տարել հատուկ աշխատանք, որ միջազգային ընկերությունները Հայաստանը դիտարկեն որպես հարթակ, որտեղ կարող են ներկայացնել իրենց անշարժ գույքը, կամ Հայաստանը դիտարկեն որպես իրենց պոտենցիալ գնորդի հետ հանդիպելու հարթակ, բայց պարզվում է, որ դիտարկում են եւ գալիս են, եւ այսօր այստեղ Մերիդիանում դուք կտեսնեք նաեւ 50-ից ավել նախագիծ, որոնք միջազգային շուկային են պատկանում, եւ իհարկե 100-ից 150 նախագիծ, որոնք Երևանում եւ Հայաստանի մարզերում են կառուցվում եւ շուտով հանձնվելու են։ Միջոցառման պաշտոնական բացմանը ներկա Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը եւս կարեւորեց միջոցառման իրականացումը, շեշտադրելով նախաձեռնության հաջողված լինելը։ Նախ ուրախ եմ ողջունել բոլորիդ Տուն Էքսպո 2026-ին եւ առաջին հերթին ուզում եմ շնորհավորել կազմակերպիչներին արդեն 6-րդ անգամ այսպիսի մեծ եւ մասշտաբային միջոցառում կազմակերպելու կապակցությամբ, որտեղ ունենք տասնյակ երկրներից այցելուներ, հազարավոր մասնակիցներ եւ հարյուրավոր ընկերություններ, որոնք գտնվում են մեկ վայրում, եւ սա արդեն խոսում է այս նախաձեռնության իրապես հաջողված լինելու մասին։ Տուն Էքսպոյի գլխավոր հովանավորը ավանդաբար ML Mining ընկերությունն է, որն այսօր նաև ներկայացված է իր լավագույն առաջարկներով։ Վստահ են, գործընկերությունը շարունակական է լինելու։ Տուն Էքսպոն հասցրել է դառնալ մեր քաղաքացիների սիրելի տոներից մեկը, ես դա տոն եմ համարում, ներեցեք, դա ցուցահանդեսի օրեր չի, հաշվի առնելով նաև տունը ինչքան էմոցիոնալ երևույթ է մեր հայ ազգի համար, եւ սիրով կրում ենք այդ պատվավոր տիտղոսը արդեն 4-րդ տարին է, վստահ եմ շարունակական է լինելու, այս տարի եւս մեր ողջ զինանոցով ներկայացված ենք այստեղ։ Անշարժ գույքի մեծամասշտաբ այս իրադարձությունն իրականացվել է 7 անգամ, որոնցից մեկը Մոսկվայում։ Նախաձեռնության առաջին իսկ պահից Big Projects-ի կողքին է եղել Red Invest Group-ը, որպես հիմնական հովանավոր։ Big Projects թիմի հետ դարձել ենք մի մարմին, շատ ենք քննարկում իրար հետ Տուն Էքսպոյի, հաջորդ Տուն Էքսպոյի նպատակները, հաջորդ Տուն Էքսպոյի ձևաչափերը, մենք որպես հիմնական գործընկեր էքսպերտային կարծիք ենք տալիս Big Projects-ի թիմին։ Տուն Էքսպոյում նաև ներկայացվածություն ունի ID բանկը։ Նշում են, ամեն տարի ոգևորությամբ են սպասում միջոցառմանը, քանի որ այն գնորդներին շահավետ առաջարկներ ներկայացնելու հիանալի հնարավորություն է։ Էքսպոյի 3 օրերին այն հաճախորդները, ովքեր տաղավարում կներկայացնեն բնակարանի ձեռքբերման կամ վերանորոգման համար հայտեր, ապա բանկի կողմից հաստատված վարկի չափով կստանան 1% ID coin որպես cashback։ Նման նախաձեռնությունների շնորհիվ տուն ունենալու ճանապարհը շահավետ է դառնում։ Փաստում են ներկայացվածություն ունեցող ընկերություններն ու ներկայացնում ինչպես տեղական, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս առաջարկվող տարբերակները։ Մենք այսօր ներկայացված ենք Կոմիտաս շուկայի նախագծով, որը կառուցվում է անմիջապես Կոմիտաս շուկայի հետնամասում։ Շենքը լինելու է 25 հարկ, որից առաջին 6 հարկը կոմերցիոն։ Մենք այսօր առաջարկում ենք 3% զեղչի վաուչեր Կոմիտաս շուկայի նախագծի հետ կապված։ Մեր ընկերությունը հիմնված է Էմիրություններում, Դուբայում։ Արդեն 5 տարուց ավել է, ինչ աշխատում ենք Էմիրությունների անշարժ գույքի շուկայում եւ առաջարկում ենք հուսալի առաջատար կառուցապատողներից անշարժ գույք։ Տուն Էքսպոյի շրջանակներում ունենք հատուկ առաջարկներ, զեղչեր 2-ից մինչեւ 4%։ Նաեւ նշեմ, որ այն անձինք, որոնք ներդրում կկատարեն, գույք կգնեն այս 3 օրերի ընթացքում, ստանում են ուղևորություն դեպի Դուբայ։ Երևանի քաղաքապետարանն էլ ներկայացնում է իր ծրագրերը, որոնք նախանշում են քաղաքի զարգացման ուղղությունները։ Դրանք, ըստ ծրագրի համակարգողի, հնարավորություն կտան ներդրողներին ավելի հստակ կողմնորոշվել քաղաքաշինական բավականին բարդ իրավիճակում։ Քաղաքապետարանը ներկայացնում է 6 ծրագրեր, որոնք ավելի մանրամասն ներկայացված են քաղաքապետարանի կայքում։ Դրանք բոլորը բոլորը հանրային հասանելի են, ցանկացած քաղաքացի կարող է այդ ծրագրերին ծանոթանալ։ Այսպիսով, մարտի 27-ին, 28-ին և 29-ին Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում կարող եք ձեռք բերել ձեր անշարժ գույքը ամենախելահեղ և շահավետ առաջարկներով։ Անի Էվինյան, Նարեկ Բարսեղյան, Թերթ.am։